Դե արդեն ինքիրանից բելի գա։ Շու, հենա չէ։ Հե՞։ Դե թափել։ Բտե թափել է։ Տունն է մերժել է։ Դե անցավը տանիմ։ Սիքսպես մենք քնել ենք կողքի շենքի բիսետկեն, որնոր շենքի ժողովուրդը տվեցին մեզի։ Արեք ցույց տամ։ Ապրելու ու գմերժեն, թե ինչի ես չգիտեմ, թող կան իրանցից մեկնում եկել, ես փոխվիմ, տեսնիմ որի տուրեք ու կա, թող կան ապրին, տեսնիմ մեր ժամը գմնան ստեղ, շատ բան չեմ ուզե, մեր ժամը, բա ամարը մեկնանոց է լարիվ, տարել ենք կադու մուկ կպերնեինք, ոն սրդինը, ես մարդը տուրե չի գա. Դուք երկրաշարժին քանի սենյականոս բնակարան եք գործել։ 3 սենյականոս բնակարան։ 2010 թվին ծնողս մահացել է։ Ընձի տերին մերժեցին։ Ինչի համար, որ կինս գյուղի աղջիկ է սեպագանատեր եղել Հոշտան վրա, բայց 93 թվին եղել այդ պատմությունը, սեպագանաշնորհումը գնացել։ 95-ին ամուսնացել ենք, 96-ին կինս գրանցվել է Շիրագացի 4P40 հասցեում, 205-ի 100 տնարում։ Հելվաստան։ Հելվաստան հասցեում, այո։ Ընդեղից հետո ծնվել են 2 երեխեքս։ Դուք ես տնագում ենք ապրել։ Ես տնագում ենք ապրել։ Քնել ենք բիսետկի մեջը, մարդու կենիք։ Երեխեն էլ հետներս։ Այդտեղ շունը չէր քնի։ Մի գմնդնինք կտեսնիք։ Իսկ ստեղ խնդրեն, նայ, ստեղ ապրելու բավշի հնար չկա։ Օրինական իմ հասանելիք տունս տերես մերժեց։ Մերժելու պատճառը ո՞ն է։ Պատճառաբանությունը քնիկը սեպագանատեր է։ Իսկ դու եղե, ես չունիմ հիչ բան։ Դու երկրաշարժին բնակարան կործրել, ինչի՞ մի՛ չեք փոխադուցվել, հիմա ձեր փոխադուցումը 3 սենյակ։ Հնի ես եմ, Վահան ջան, տնագարել եմ իմ փողովս պետությունից։ Գվարցիրա չեմ ստացել, վաուչեր չեմ ստացել, փոխադրություն չեմ ստացել։ Ինչ էր ես կառավարությունը, ինչ բան չի տա։ Դրա մասին չէ, արի խոսակ բանը գործից։ Երկրաշարժին բնակարան կործել եք։ Կործել եմ 3 սենյակ։ Հիմա չեք փոխադրուցվել, հիմա դուք հանձնաժողովի կողմից ստացել եք մերժում։ Պատճառաբանությունը ո՞րն է։ Պատճառաբանությունը Պատճառաբանում որ դուս եք գրվել և նել հետո նորից եկեր, նորից վերակրանցվել եք։ Վերակրանցվել եմ նորից իմ հայրական հասցեում, որ նոր այդ վաղ իմ ծնողս կենտանի է եղել։ Խնդրեմ, մաման թուղթը կա, ամեն ինչը կա, ամեն ինչը տվել եմ, թե ինչի կմերժեն, ես չեմ հասկնա։ Հա, այսինքն պատճառաբանում անհետացել։ Հա, քաղաքաշինության նախարարի պատասխան է, կսեմ պարոն նախարար, 25 տարի ապրել եմ տնագում, հիմա ես ինչ ենեմ, ձիքսետ է տնագում ես ապրեք, դա էլի ապրի, չեմ հասկնա, դիկ նախարարի պատասխան է։ Լավ, այդ մասին չէ, օրենքի մասին արի խոսք։ Օրենք, օրենք չկա, օրենք գոյություն չունի։ Օրենքն է սխալ, որ ասեմ, ամենը դուս գրված ես գրվելու համար։ Հա, դիկ պատճառ կբերնի, 3 սենյակ կդրի, հիմա ես քանի տարի պիտի, հիմա ես 51 տարեկան եմ, աղբյուր ջան, հիմա 25 տարի է պիտի սպասեմ, հա, եղնիմ 76 տարեկան, կառավարության քեֆը թեմի ուզե կուդա, ուզե չիտա, մի եսպես սկան, ես քանի տարելի ես ապրիմ, լսվեղ անձրվետ նոր չարանք կատակ կլխներիս։ Հոջա երեխա է աղջիկս, լվոսն է, երեխեքս հոջա երեխա է, նուր դեղ կենին, ան ես մեկ վադրատնու մեջը, հելը թող կա նախարարը փոխվին, գիրատներն ու իմ տները, ստեսնիմ։ Նախարարին ես ոչ թե պաշտպանում, այլ նախարարը պատճառաբանում է գործող որոշումները կառավարության, այսինքն որոշումները ունեմ սխալ կետեր գրած, որովհետև նախարարի հայացողությամբ չէ, այսինքն դու որոշումները փոփոխվի, որովհետև դու անհետ պատճառաբանում ես։ Չէ, շատ ներողություն, ստեղ նախարարի կապրիզներ,
ինքը ինադու չտվեց։ Ես ունեմ շատ դեպքեր, գիտեմ որ մենք պատճառաբանության մերժ ենք։ Բայց շատ սխալ պատճառաբանություն։ Ընդանիքի մերժված են։ Օրինակ իմս հիմի ան կործրել է 432 հոդվածի առաջի կետը տալիս է աղետի կոդու դուժված ընտանիքներ անաբախ ապահովել բնակարանով։ Ո՞ր ախպեր ջան, անաբախ։ Ես չեմ հասկանա։ Ուրեմն, հա, օրենքը շատ լավ կերնի սիրուն ձևով։ Կստորագրենք, մագագրենք, ամեն ինչը նորմալ է, բայց չի գործում օրենքը։ Չէ, գործում է մերժելը։ Այսինքն իրանք չէ սխալ է մերժը։ Չէ, կառավարության որոշումին է սխալ ընդունել։ Հա, որոշումը հիմարություն է, ասենք մարդը եթե մի 5 ամիս, 6 ամիս դուրս է գրվել, նորից հետ է գալիս, ասենք գնաս հրադադարն աշխատանքի կամ այդ ծանր տարիներին մի քանի։ Ինչո՞վ է սաբրին։ Այսինքն մի քանի ամիս բացակայել լինելու համար դնեն մերժին դեպքում, եթե այդ պաշտոնապես դուրս գրում ես գրումիչները, ոչ էլ կհասկանային որ դու դրսում ես եղել, ոչ էլ մերժին, այսինքն հնարավոր է 10 տարի մարդ բացակայել չէ մերժը, բայց ու քանոր փաստաթղթերով ապացուցում եք, որ բացակայելը 1 կամ 2 տարի է Գյումրից, դրա համար մերժը դեպքում ընդանեկը ցտեղ է եղել։ Բայց պատճառաբանելն էլ ինձ դել է կապած է, որ ես սեփականություն ունեմ հայրական տան մեջ, բայց մենք 5 երեխա ենք, յուրաքանչյուրիս վրա էլ եղել է, բոլորս էլ ամուսնացել ենք, հայրական տունը փոքր տուն է։ Ճիշտ է, դա 5 փեսով իշտանապրի ախպերս էլ հետները 6 հոկով հնարավոր է տված է դա չափերը լրիվ տված է, որ հայրական տունը սեփականաշնորում է եղել, բնականաբար ամուսնացած չեմ եղել, ուսանող եմ եղել, ինձ հասանելիք եղել է։ Օրական քանի գազել կշարժվի քաղաքից դերսը ապահովել են բնակարանով։ Մի ադամ հրաբարագից, մի ադամ բազարի տենից, մի ադամ իծնուտից, մի ադամ կայրանից, մի ադամ ստրոյի մաշից, հիմի ես մնամ ստեղ ինչ են։ Այ կարմիր դիպլոմ է ստացի աղջիկս, այն է լավսոր, երկուսն է լավսոր, լավ երեխեք են, այս երկրի համար ինչ օգուտ տան, երկրի եթե ինձ վնաս կուտա, ես երկրին ինչ օգուտ տամ, չունիմ օգուտ տալու, իմ հասանելի տունս ինձ չի տա։